այս միջնորդության քննությունը պիտի լիներ երեկ, բայց առողջական։ Պարոն Քոչարյան, նախ ինչ տեղեկություններ ունեք դուք, որովհետև փաստորեն այս միջնորդության քննությունը պիտի լիներ երեկ, բայց առողջական վիճակի պատճառով չի կայացել և արդեն այսօր մենք տեղեկություններ ունենք նաև, որ երեկ բժիշկը համաձայնություն չի տվել, որպեսզի բերեն դատարան, այսօր ինչ իրավիճակ է եղել։ Տեսեք, հիվանդանոցում ինքս չեմ եղել, թույլատրված չէր, բայց ինչքանով որ հասկացա, երեկվա հետ համեմատած այսօր կար մի քիչ դրական դինամիկա ու դա այսպես հիմք են վերցրել ու բերել են դատարան։ Ձեր կարծիքով պարտադիր կալանքը կտան, ասում են այդպիսի դատավոր է, որ ուզի չուզի կալանքը պիտի տա։ Ես էլ եմ լսել, նոր պատգամավորների հետ, գործընկերների հետ խոսում էինք, հենց հետ էի հարցնում։ Պարզվեց նաև Դավիթ Ղազինյանին կալանք տվող դատավորն է եղել, այնպես որ չեմ կարծում, հա, այսպես շատ ակնկալիքներ չկան, հա, արդարադատության։ Իհարկե, միշտ գալիս ես դատարան, ակնկալիքը այն է, որ կիրականացնի արդարադատություն, ճնշում դեն ինչի տրվի, բայց մեծ հաշվով այս արդեն 8 տարվա ընթացքում տեսնում ենք ընդհանուր պատկերը ու առանձնապես այսպես դրական ակնկալիք ես ինքս չունեմ։ Իսկ առողջական վիճակով պայմանավորված նիստի հետաձգում կամ գուցե կալանքի որոշումից խուսափում տնային կալանք։ Գիտեմ, մի փոքր որ ինչ որ բան կա մտածում եմ, որ միգուցե այդ առողջական վիճակը հաշվի առնելով ինչ որ ուրիշ բան լինի, բայց չգիտեմ, սրանց տեսնում ենք։ Դուք գիտեիք, որ հենց այդ օրը առավոտյան գալու են ձեր տուն, որովհետև շատ քննարկվեց ու նաև շարունակվեց քննադատների կողմից, որ դուք գիտեիք, դրա համար Լևոն Քոչարյանը եկավ այդպիսի սուր ձևակերպմամբ հարց տվեց, ասես պիղծ դավաճան, որ հետո ոնց որ դրա տակ դրանով պայմանավորեն գալը։ Մյուս կողմից էլ այսօր Տարոն Չախոյանն ասում էր, հələ պետք է պարզեն, թե ով է ձեզ տեղեկություն տվել, որ դուք գրել եք բարի գալուստ աղացը։ Որ ձեռները կտրեն, չէ՞։ Ես ուզում եմ հաղորդում տալ հանցագործության մասին այս առումով, իսկապես ես գիտեի, որ գալու են, ու դա իմացել եմ Նիկոլ Փաշինյանից, ինքը դրա մասին խոսել է թե նախընտրական շրջանում, թե հատկապես վերջում ԱԺ ամբիոնից, կոնկրետ ԱԺ ամբիոնից խոսել է դրա մասին, այնպես որ առաջարկում եմ իրավապահ մարմիններին զբաղվել քաղաքացի Նիկոլ Վովայի Փաշինյանով, որ նախօրոք տեղեկություն է հայտնում գործով մանրամասների հետ կապված։ Բայց հենց գիտեք, որ հենց այդ օրն էր գալու։ Նախկին փորձը հաշվի առնելով լուրջ իհարկե չգիտեի, որ մյուս օրն են գալու, ճիշտ է, երեկոյան մամուլը գրեց դրա մասին, բայց ընդհանուր մենք հասկանում ենք, որ այս ամբողջ իր խոսույթը, կոնկրետ սպառնալիքները, միջայլոց ոչ միայն իրան, այլ մյուս ԿՊԱ-ականների, պատգամավորների, հասկանում ենք, որ ինչ որ գործընթաց կա, նույն հորս հետ կապված, երբ որ ապօրինի Մայցան այս նաև իրավապահ համակարգից, որ սա ոնց որ մոտ մեկ ամիս տևած գործ է, ուղղակի հարմար պահ են սպասում, որ նաև Փաշինյանը հրահանգը տա և մտնեն, նախ սրա մասով ինչ կասեք, ու մեկ էլ ձեր տան խուզարկությունն էլ ապօրինի են որակում ձեր պաշտպանները, ասել են, որ կբողոքարկեն, հնարավոր է, որ ձեր մասով էլ դատախազը արդեն մտնի խորհրդարան կա, այդպիսի նախադրյալ ձեր մասով կամ մտավախություն։ Տեսեք, իրավական մասով իհարկե չկա մտավախություն, բայց իրավական մասով նաև մտավախություն չկար այն ամեն ինչի հետ կապված, ինչը հիմա տեղի է ունենում, բայց հասկանում ենք շատ լավ, որ այստեղ իրավական գործընթաց չի գնում։ Այսինքն, եթե իրավականից դուրս ենք գալի, մնացած մասով ենք նայում, այսպես քաղաքական, ապօրինի, իհարկե հնարավորություն կա, այսպես, որ ասեմ ինչ որ նման տեղեկություն ունեմ, չէ, չունեմ նման տեղեկություն իմ մասով։ Ես չունեմ որևէ կարգավիճակ, չունեմ որևէ կարգավիճակ, կարգավիճակ կարող եմ ունենալ միայն համապատասխան անձեռնմխելիությունը հաղթահարելուց հետո։ Ինչ կտա։ Շատ անհեթեթ է դատարանի որոշումը, որ դուք տեսնեք, ուղղակի ծիծաղալու ինչ որ պատճառաբանությամբ այդ գործն է գրած, վերջում ինձ հետ ինչ որ փորձում են, իմ տանը փորձում էին ման գալ ինչ որ բան, հիմա մի քիչ վստահ չեմ, ուղղակի չեմ ուզում տեղ տալ նախաքննական գաղտնիքի հետ կապված ինչ որ բաներ ասել, էլի դրա համար ինձ թվում է ժամանակը գա կխոսանք։ Հա, բոլոր այսպես գրպաններից մեջ էին մտնում կախված պիջակների, տաբատների, դրամ, չէ, դրամ։ Հա։ Այն 4 միլիոն Հա։ որ 15,000 դրամ են տարել։ Դե արդեն 15,000 դրամը գտել են, մնացածը, բայց մնացածը։ Պարոն Քոչարյան, եթե անկեղծ հանրության մեջ այդ հարցը անընդհատ հնչում է, օդում կախված է մնում։ Լավ, դուք ասում եք 4 միլիարդ չունեք, չեք ասում ինչքան ունեք, բայց ասում եք 4 միլիարդ չունեք։ Դուք ասում եք, որ օրինական վաստակել եք այդ ամենը, բայց մարդը ասում է հարց առաջում։ Դուք եղել եք նախագահի որդի, ձեր հայրը եղել է նախագահ, աշխատավարձով ապրող։ Այդքան հսկայական անշարժ գույքը, բիզնեսները, այդ միլիոնների վերջում որտեղ է։ Դրա ծագումը կարող եք դուք ինքներդ բացել ցույց տալ, թե ոնց եք աշխատել, դարձել 1, 2, 4 կամ 14 միլիոն դոլարանոց մարդ, այսինքն ընտանիք։ Անկեղծ ասած, ես այս հարցը այսօր էլ ինձ էլի տվել, էլի են տվել, դուք էլ եք էլի տվել այս հարցերը։ Հիմա տեսեք, այդ հարցերի պատասխանները ես չեմ կարող այստեղ մի ժամ նստել, ասել, այ գիտեք, ես ու բաներ կա, ես ինքս չեմ տիրապետում, եղբայրս ավելի շուտ սկսել իր գործունեությունը, ինչից հա սկսել, այսքանից հետո դարձել է մի քիչ ավել, հետո ավել, հետո այսպես մի բան կա, էլի, ժողովուրդ, 2000 թվին գնահատված նույն հողակտորից սկսած մինչև բիզնեսի արժեքը ամբողջությամբ ուրիշ բան էր, այսինքն իրանք այսօրվա դրությամբ ինչ որ մեծ թվեր են հրապարակում ու ասելով այսքանը որտեղից, բայց այդքանը այդքան չի եղել, այդքանը ժամանակի ընթացքում է դարձել այդքան, հետո եկեք չմոռանանք 2008 թվից հետո հայրս Ռուսաստանում շատ լուրջ ընկերությունում էր աշխատում, շատ մեծ աշխատավարձով, շատ մեծ հոնորարով, որը ոչ մի ձև իր նախագահ լինելու հանգամանքով պայմանավորված չէր դրանից հետո։ Գիտեք, այս ամեն ինչը դնում են մի կողմ ու հետ են գալիս անընդհատ այս նույն հարցը։ Ես նորից հստակ կրկնեմ։ Ես նորից հստակ կրկնեմ։ Չկա որևէ բան, որը ապօրինի։ Հիմա կա գործընթաց, հենց այս նույն դատարանում, դրա հետ կապված կա գործընթաց, որի շրջանակներում արդեն ձեր ասած մանրամասնություններով կտրվեն պատասխանները։ Շատ լավ գիտեք, որ դատական համակարգի հետ կապված բացարձակ չկա վստահություն, տեսնում ենք ինչ է կատարվում։ Հիմա նաև փաստաբանական, դատավարական տակտիկայից ելնելով ժամանակից շուտ ինչ որ բաներ չենք ուզում բացահայտել, որովհետև այստեղ, այսպես ասած, արդար խաղ չի գնում, որ դու փորձես ուղղակի ինչ որ բան բացատրել, որովհետև հասկանում ես դու ինչ որ բան, որ այսինքն նպատակը մեր հանդեպ դրած է կոնկրետ ինչ որ գործողություններ անել է ապօրինի։ Այսինքն այստեղ իրանց չի հետաքրքրում արդարությունը։ Ու դրա համար հիմա ժամանակից շուտ ինչ որ բաներ բացահայտել, դրանից խոսելը դատավարության տեսանկյունից սխալ է։ Եվ մի հարց էլ, Ռոբերտ Քոչարին արդեն երկրորդ թե երրորդ անգամ են ուղարկում կալանքի, իսկ այս Սերժ Սարգսյանի մասով նման բան չկա, եւ էլի մարդկանց հարց առաջ բա ոնց է լինում, որ Սերժին մերժեցին, Քոչարին երկու անգամ նստեցնում են, իսկ այս Սերժ Սարգսյանի մասով ընդամենը խաբեբա միջոցով փակեցին։ Դուք սրա վերաբերյալ կարծիք ունեք։ Գիտեք, ես երբեք չեմ ուրախանում մարդկանց կալանքով, չեմ հրճվում մարդկանց կալանքով, ինչպես ոմանք, հա, կամ միգուցե շատերը, այնպես որ ես շատ ուրախ եմ, որ Սերժ Սարգսյանը կալանքի մեջ չի ու չկա նման գործընթաց իր մասով։ Իմ ասածը չեմ ուզում մեկնաբանել, գիտեք, կան տարբեր կարծիքներ, հա, չեմ կարծում, անկեղծ չեմ կարծում, որ պիտի ուրախանան դրանով։ Բայց ձեզ մոտ հարց առաջանում է, թե ոնց է լինում, որ այս գործով Ռոբերտ Քոչարյանը վստահաբար երևի կալանավորվի։ Ես չեմ մտածում դրանից ու ինձ մոտ հարցեր չեն առաջանում այդ առումով։ Պարոն Քոչարյան, շատ կարծիքներ կան, որ պարոն Քոչարյանին ձերբակալել են կապված Տիգրանաշեն դեպքերի հետ, ավելի շուտ գործընթացների, ինչ է կարծում, կապ կա։ Տեսեք, այն գործը, որով հիմա գործընթացը սկսել են, հա, աշակերտների մեջ իրավական, դեռևս 2018 թվականից կա հարուցված։ Այնպես չի, որ ոչ մի նոր հանգամանք չի եղել, նոր բան չի եղել, որ մեկ էլ իմացել են, ինչ որ նոր բան ա եղել։ Այսինքն, այս ժամանակի ընտրությունը ինքն իրանով իհարկե հարցեր առաջացնում է։ Ինչի հենց հիմա, ինչի որոշեցին, ինչի, չգիտեմ, Մեհրիբան Ալիևայի ծնունդի օրը, այսինքն այնքան աբսուրդների մեջ ենք, որ նույնիսկ սենց բաների շուրջ ես արդեն սկսում մտածել, բայց կարող է իրականում սա ինչ որ հատուկ է այդ օրը ընտրված, ինչ որ գործընթացների հետ է կապված։ Այնպես որ ասել, որ այո, սիմվոլիկա սիրում են, այնպես որ ասել, որ այսպես հստակ կարող եմ ասել ինչի հետ է կապված, իհարկե չէ, բայց առնվազն այս տարիների իրենց գործունեությունը կասկածի տարբեր տեղիքներ տալիս են։ Պարոն Քոչարյան, վերադառնալով ԱԺ ամբիոնից հնչեցվող հայտարարություններին, տեսեք, փաստացի տրվեց հանձնումների անոնս, նոր հանձնումների, տրվեց բռնաճնշումների հրահանգ, արդեն ուղիղ հրահանգ, ինչպես եք պատրաստվում այս ամենին դիմակայել, պայքարել, հաշվի առնելով նաև անվստահությունը դատական համակարգի նկատմամբ։ Գիտեք, մեծ հաշվով նույն ձև ինչ որ, ինչպես որ արել ենք, մենք երբեք չենք դիմել որևէ հակաիրավական միջոցների, հակաիրավական գործիքների։ Սա առաջին հերթին այստեղ մեր անձնականից մի կողմ դրած ավելի մեծ հարց կա այս ամեն ինչի մեջ ու իրապես եթե անձնականը լիներ, այս ամեն ինչի մեջ չէինք լինի։ Մեր ժողովրդի հետ ավելի լավ աշխատելու մեջ է լուծումը, որովհետև ի վերջո քաղաքական լուծում պետք է լինի այս ամեն ինչի։ Պետք է ավելի փորձենք լավ աշխատենք, ավելի ճիշտ ձևով խոսքը տեղ հասցնենք, ավելի լավ կարողանանք այս ստի մանիպուլյացիայի դեմը պայքարել։ Այս է մեծ հաշվով։ Քաղաքական պայքարը ավելի շատ մարդու ի վերջո պետք է կարողանանք համոզել, թե ով է այս իշխանությունը, ուր է տանում ու ի վերջո էլ ինչ վատ հետևանքներ ա լինելու իրենց շարունակական իշխանության մնալը։ Մենք երբեք չենք հրաժարվել, հավանական իհարկե միշտ էլ հավանական համարել ենք, բայց այստեղ կան շատ եթեներ իհարկե, բայց միշտ էլ այդ հնարավորությունը կարող է լինել, եթե լինի այսպես տարբեր նախապայմաններ կամ որ այդ նախապայմանները կարողանանք նաև որպես քաղաքական ուժ ճիշտ ձևակերպենք ու այդ մթնոլորտը ստեղծենք փողոցային պայքարի համար, այնպես որ այո, հնարավոր է իհարկե։ Իսկ միջազգային հանրության մոտեցումը ինչ որ է պայմանավորում, այստեղ տեղեկացնում եք ձեր գործընկերներին, այսօր օրինակ Պեսկովը ասաց, որ Հայաստանի ներքին գործերին չի խառնվում, բայց հույս հայտնեց, որ ամեն ինչ օրենքի շրջանակում կլինի, հենց պարոն Քոչարյանի մասով հարցը։ Ձեր կարծիքով ինչու են լռում եւ պատշաճ է նրանց արձագանքը, հա, այստեղ տիրող իրավիճակին։ Տեսեք, Ռուսաստանը այն երկիրը չէ, որ այսպես աշխարհով ժողովրդավարություն է քարոզում, դա ինքը երկիրը չէ, ինքը այս ժողովրդավարության, ժողովրդավարություն քարոզելու, այդ ժողովրդավարական ինստիտուտներին գնահատականներ տալու, ընտրությունների մնացածի հետ կապված այս ամեն ինչը այսպես հավաքական արևմուտքն է միշտ եղել սրա կրողը ու մենք բազմիցս տեսել ենք հատկապես մինչև 2018 թվականը, ես շատ լավ հիշում եմ տարբեր երևույթների, դեպքերի հետ կապված ինչ կտրուկ արձագանքներ են լինում։ Այնինչ հիմա մենք տեսնում ենք արդեն երկար տարիներ, որ այդ արձագանքները չեն գալիս այս երկրներից, դեսպանատներից, այդ կառույցներից չկան այս արձագանքները ու սա էլ հարցերի տեղիք է տալիս իհարկե, թե ինչի չկա, այսօր նաև դրա մասին ազգային ժողովում էլ խոսվեց, որ իսկապես սա ինչ-որ գին ունի, ու այս գինը վճարելու է ոչ թե անձամբ Նիկոլ Փաշինյանը, իր այս ապօրինությունների վրա, որ աչք է փակում, այլ վճարելու է հայ ժողովուրդը և շարունակում է վճարել հայ ժողովուրդը, որովհետև ուրիշ նորմալ տրամաբանություն չկա սրանում։ Այն կարգի ակնհայտ ապօրինի, այսպես մտքի ձևով են այս ամեն ինչը անում, հա, նույն ԱԺ ամբիոնից հայտարարությունները, որ ուղղակի վստահ եմ, որ իրենք տեսնում են այս ամեն ինչը, իրենք տեսնում են այս ամեն ինչը, շատ լավ հետևում են, բայց այսպես լուռ, առանց ոչ մի արձագանքի։ Ու սա պատճառ ունի, թե ինչու չեն արձագանքում։ Ըստ երևույթի այս այն մարդն է, որն իրենց պետք է, որը ինչ որ ծրագիր ունի անելու, որին իրենք ամեն ձև այսպես պահում են իշխանության, նաև նախընտրական շրջանում միջալոց են աննախադեպ աջակցությունը, որը իսկապես ընդունված չէ ընտրություններից առաջ, այդ կարգի միջամտություն ընտրական գործընթացին, ուղիղ աջակցությունով, այսպես տարբեր այցերով, ֆինանսավորումներով, բայց այս ամեն ինչը արվում է, ու սա ունի հստակ նպատակ, դրա համար էլ այս ամեն ինչի վրա աչք են փակում, ու սա ի ցույց է դնում շատ ավելի վառ, որ ժողովրդավարությունը ոչ թե բացարձակ արժեք է, այլ գործիք է, որը օգտագործում են իրենք, երբ որ իրենց նպատակը հարմար է։ Շնորհակալություն, պարոն։ Շնորհակալություն։